Ողջույն Factor TV, հյուրը լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Գևորգ Գորգեսյանն է բարձրացրել։ Պարոն Գորգեսյան, Արցախի նախագահ Արայք Հարությունյանը սահմանադրական փոփոխություններ է նախաձեռնում եւ ըստ նրա աշխատակազմի նա ստորագրել է հրամանագիր, համաձայն որի նախաձեռնվել է սահմանադրության փոփոխության գործընթաց, ռազմական դրության ժամանակ հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ազգային ժողովի կողմից նախագահի ընտրության եւ դրա առանձնահատկությունների վերաբերյալ։ Այս փոփոխությունը արվում է Ռուսաստան Արայք Հարությունյանի եւ Ռուբեն Վարդանյանի այցի մասին լուրերի համատեքստում ոչ հերկվել, ոչ հաստատվել էր այդ տեղեկությունը։ Ձեր գնահատմամբ ինչ է տեղի ունենում այս պահին Արցախի վերնախավում։ Գիտեք, այս պահին ես չեմ կարծում, որ Արցախում ներքաղաքական վերադասավորումների ժամանակն է, եթե նման քայլերի են գնում, նշանակում է այնտեղ պատասխանատվություն վերցնելու խնդիր կա, որովհետև հիմա բարդ ժամանակներ են եւ նաեւ ղեկավարում է Արցախը, պետք է պատրաստ լինի Ադրբեջանի հետ երկխոսելու եւ Ադրբեջանի հետ ինչ որ պայմանավորվածությունների գալու։ Բայց փաստորեն, եթե մենք գնում ենք ներքին այսպես ինչ որ բաների, կամ այդտեղ կա խնդիրների ոչ լիարժե գիտակցում, կամ խնդիրներին դիմակայելու ոչ պատրաստակամություն, միայն դրա մասին կարող է սկսած պրոցեսները ներքաղաքական վկայել, որ քաղաքական էլիտան Արցախում այսօր պատրաստ չեն քնուրույն դիմակայելու այն մարտահրավերներին, որ կա, եւ փոխանակ միավորվելու եւ հասկանալու միասին համատեղ որպես մի ձայն հնչելու, ինչպես պետք է լուծվեն խնդիրները եւ ինչ պահանջներով պետք է Ադրբեջանի հետ բանակցել, այլ ինչ որ անհասկանալի պրոցեսներ են սկսվել։ Գուցե տարակարծությունը նաև նույն Ադրբեջանի հետ շփվելու, այսպես ասենք, բանաձևերը։ Գիտեք, այստեղ ես չեմ կարծում, մենք շատ տարբերակներ ունենք, ինչ կարող ենք ընտրել, ինչ կարող ենք չընտրել։ Պարոն Գորգեսյան, տեսեք, օրինակ կշանակեք ձեր խոսքը, Վիտալի Բալասանյան, Ամբողջական խորհրդի նախկին քարտուղար, ադրբեջանցիներ շփման բանակցելու փորձեր ունեցել է, նոր այսպես ճանապարհի գծման փորձը Սարսանգի ջրամբար, այսինքն կա այն տեղեկություններ, որ նա ադրբեջանցիների հետ շփվում է, եւ Ռուբեն Վարդանյանը եկավ Արցախ եւ նրան հեռացրեց պաշտոնից, եւ Ադրբեջանի տեսակետը գիտենք, նրանք ասում են կոնկրետ այդ անձի հետ, որը ըստ Ադրբեջանի Մոսկվայից է ուղարկված, պարոն Վարդանյանը իհարկե դա հերքում է, մենք չենք բանակցելու եւ բանակցել ենք բնիկ արցախցիների հետ, հա։ Հիմա այստեղ ինչ պրոցեսը տեղի ունենա։ Արցախի նախագահը շարունակում է մնալ Արայք Հարությունյանը, եւ Ադրբեջանը պիտի բանակցի Արայք Հարությունյանի հետ, եթե Ռուբեն Վարդանյանը որպես պետնախարար պատրաստ է աջակցել օժանդակել այս պրոցեսին, պիտի աջակցի օժանդակի։ Ինչ պայմաններում են հեռացել Վիտալի Բալասանյանին, չեմ կարող ասել, թողի Արցախից մեկնաբանությունները տան, բայց կրկնեմ, հա, այսօր կան խնդիրներ եւ այդ խնդիրների լուծումները շատ չեն, այսինքն մենք չունենք 7-8 տարբերակ դրանց մեջ ընտրելու մի բան, մեծ հաշվով կա 1 կամ 2 տարբերակ, եւ այդտեղից հնարավորինս առավելագույնը Հայաստանի արցախցիների համար պետք է լինելու կարողանալ քաղել եւ փոկել Ադրբեջանից։ Եվ հիմա տարակարծություններ, թե կարելի է բանակցել, չի կարելի բանակցել, պետք է բանակցել, չի կարելի, մենք այլ ընտրանքներ չունենք, պիտի բանակցվի ու պիտի քաղաքական առաջնորդությունը, գիտեք, եկի ղեկավար, նախագահ, վարչապետ, այդ ամենը լինել, դա ուղղակի, գիտեմ, շքեղ պայմաններում ապրել ու շքեղ ավտոմեքենաներ ունենալը չէ որպես փոխադրամիջոց, դա պատասխանատվություն է առաջին հերթին, եւ հիմա այն մարդիկ, ովքեր ցանկացել են ստանձնել Արցախը ղեկավարելու շքեղությունները, պիտի նաեւ բեռը տանելուն էլ կրելն էլ պատրաստեն, եւ հիմա պետք է իրենք որոշումներ կայացնեն։ Իսկ այս սահմանադրական փոփոխության նախաձեռնությունը, երբ որ ռազմական դրության ժամանակ նախագահին ընտրի ազգային ժողովը, սա կարելի է նշել, որ նաև Արցախի ներքաղաքական այս պրոցեսների համատեքստում է արվում, եթե դիտարկենք այդ երկու թևերին, հա, Ռուբեն Վարդանյան եւ Արայք Հարությունյան,
ինչը փորձում անել Արայիկ Հարությունյանը, հասկանալի է ձեզ այս փոփոխություններով։ Այդ, եթե նախապատրաստում են նախագահի հրաժարականից հետո ինչ-որ բաներ անել, կարելի է ենթադրել, որ հրաժարականի մասին է խոսքը գնում, բայց ես հուսով եմ դա չի լինի, որովհետև լեգիտիմ ընտրված նախագահ կա Արցախի, որի հետ Ադրբեջանը կարող է եւ պարտավոր է բանակցել։ Այլ պարագայում ես չգիտեմ ինչպես կընթանա պրոցեսները։ Այդ, որ ասում եք, քիչ տարբերակներ կան Ադրբեջան, Արցախ հարաբերությունների պարզման կամ բանակցելու մասով, ինչի մասն եք խոսում։ Օրինակ, տեսեք, Լաչինի միջանցքը նրանք իրենց պանջներով փակել են, հա, այդ պանջները մի օր փոխվում են ավելանում պակասում, հիմնականում, այսպես ասենք, ենթակայության թելեր վերցնելն է Արցախից, հա, մտնել Հանքավայր կամ չգիտեմ, այնտեղ դնել Մաքսակետ։ Ռուբեն Վարդանյան ասում է, մենք կպայքարենք եւ չենք հանձնվի։ Թե ինչքան կպայքարեն, ինչպես վերջնարդյունքը որն է լինելու, կոնկրետ գործիքների մասին չի հնչում, հա, որ Ադրբեջանը մեզ մի տարի բլոկադա ենթարկվի, այս պայմաններով մենք կդիմակայենք, կամ եթե հարցակվի, ասենք, ռուս խաղապարները դուրս գան, այսպես կդիմակայենք, դրանց մասին լուծումներ օրինակ չեն լսում։ Այն մյուս թևից, կարծես թե ավելի հակված են խոսելու Ադրբեջանի հետ, հիմա մենք ուր ենք գնում այս պայմանները։ Չխոսելը փակուղի է, չխոսելը նշանակում է այսպես, այսպես երկար էլ չի կարող մնալ, հա, որտեղ ինչ-որ պահի Ադրբեջանը կստեղծի պայմաններ, որ այնտեղ հայաթափվի մեկ ընդ միշտ։ Եթե մենք դա չենք ուզում, ուրեմն պետք է խոսել, հասկանալ ու հանգել են պայմաններին, որի պարագայում արցախցիները կշարունակեն ապրել Արցախում եւ Արցախը կշարունակի մենալ հայկական։ Եթե այնտեղ չապրի հայ, Արցախը չի լինի այլևս հայկական։ Մեզ հիմա պետք է դա անել եւ ուղղակի դադարեցնել երկխոսությունը եւ շատ լավ պայքարենք, բայց վերջնարդյունքը ինչ, գիտեք, ցանկացած պայքարի կոչ անելուց առաջ մենք պետք է նշենք վերջնարդյունքը, ինչի ենք ուզում հասնել այդ պայքարի արդյունքով։ Դե կարծես 30 տարի դա փորձեցինք Հայաստանի ջանքերով ու չեղավ։ Ոչ մի երկիր համաշխարհային ամբողջ հանրության մեջ պատրաստ չէր ճանաչել Արցախի անկախությունը։ Կային մի քանի, ասենք, էլի չճանաչված պետություններ, որոնք ինչ-որ փորձեր արեցին, կային ինչ-որ նահանգներ, չգիտեմ, մարզեր, որոնք ինչ-որ այդպես հայտարարություններ, բայց դա ոչինչ է, զրո է։ Հետևաբար մենք պիտի իրողություններից խոսանք, այսօր մենք ունենք խնդիր։ Արցախում ապրում են հայեր եւ կա Ադրբեջան, որ ուզում է բնաջնջել այդ հայությանը։ Եւ այս կոնտեքստը արդեն հասկանալի է ամբողջ աշխարհին։ Եվ հիմա արդեն էլ ավելի ակնառու է դառնում Արցախի ժողովրդի կյանքի իրավունքը։ Եվ այստեղ բազմաթիվ անելիքներ կան, այստեղ աշխատանք կա անելու, որը պիտի արվի, բայց դրա համար պետք է նաև սկսել երկխոսել եւ պատրաստ լինել այդ երկխոսությանը։ Այս այդ երկխոսության մասին Արցախից ընդդեմ կարծիքներ, որ լսել եմ, հետևյալն է, որ մենք անհավասար պայմաններում ենք գտնվում, եւ մենք միշտ անհավասար պայմաններում ենք լինել։ Ադրբեջանը ճնշելու է մեզ, ենթակայացնելու է։ Դա երբեք չի փոխվելու։ Եվ սպասենք այնքան, մինչեւ այնտեղ վերջի հայ Արցախից դուրս գա։ Եթե մենք այսօր չանենք, գնալու է կործանման ամեն ինչ։ Չանեք, ինչ նկատի ունեք, այսինքն գտնենք որևէ լուծում, գիտեք, հաշտություն, խաղաղություն, զարգացման միջավայր Հայաստանին է պետք, Ադրբեջանին պետք չէ։ Ադրբեջանը պատրաստ է, չգիտեմ, տասնամյակներով այսպես մի քանի ամսով փակել միջանցքը, հետո մարդասիրական այսպես բան անել, բացել մի ամսով, այնտեղից օրինակ հայերը դուրս գան, մի քիչ էլ մթերք մտնի, հետո չգիտեմ, մի հատ բարձունք գրավել Հայաստանի սահմանին, հետո մի հատ բարձունք գրավել Արցախում, հետո մի հատ բարձունք, նա պատրաստ է տասնամյակներով այսպես մեզ մաշել։ Որպեսզի դա չլինի, պետք է ինչ-որ պայմաններ, որը ձեռնատու են բոլորին, որ ստատուս քվո սահմանվի նոր։ Հիմա ստատուս քվո չկա։ Հիմա կամ ստատուս քվոյին մոտ մի բան, մենք պարտվել ենք Ադրբեջանը ինչ ուզում անում է։ Եվ սա անընդունելի է։ Եվ մեզ է այսօր պետք օր առաջ ինչ-որ լուծում գտնել, որովհետև վաղը կարող է ավելի վատ լինի, ավելի ուշ լինի։ Մի տեսակետ կա հայկական քաղաքական դաշտում, որ Ադրբեջանի հետ, եթե նույնիսկ Արցախի իշխանությունը հիմա լեզու գտնեն, չգիտեմ, գոյակցության, այսպես ասենք, հա, Ադրբեջանը դրանով չի բավարարվել։ Այդ ձեզ հիմա կդարձեն Նադրմեսյունիքի հարց, չգիտեմ, Վարդենիսի, Երևանի, Ստեփանակերտից մինչև Ստեփանավան, հա, այսպես ասենք, այսինքն շատ մեծ սպեկտր, եւ
ճակերտավորստը թեզի հեղինակը զոհաբերելով Արցախը, ահա պատկեցնելով Ադրբեջանին, մենք չենք կանգնեցնելու այդ պահանջների, այսպես թափանիվը։ Ոչ ոք չի ասում, որ պետք է Արցախը զոհաբերել։ Ոչ, ես չեմ ասում համենայն դեպս, որ պետք է Արցախը զոհաբերել, որ պետք է Արցախը զիջելով փրկել ուրիշ ինչ-որ բան, բայց կան իրողություններ, որոնց հետ պետք է հաշվի նստենք։ Եվ եթե մենք այսօր չկարողացանք գալ ինչ-որ լուծման, վաղը ավելի բարդ լուծումների ենք մենք գալու։ Եվ ես հա տեսնում եմ, հա նույն պատերազմը երբ սկսվել էր, հիմա կարծես այսպես հետահայաց նայելով 20 թվականին, կային մի քանի փուլեր, երբ հնարավոր էր կանգնեցնել ավելի լավ պայմաններով։ Մենք այն ժամանակ որոշեցինք կռվել մինչև վերջ ու պարտվեցինք մինչև վերջ։ Հիմա մենք կարող ենք նույնպես շարունակել պարտվել մինչև վերջ, զիջել ամեն ինչ, կորցնել Արցախը, կորցնել Հայաստանը ու հետո մի պատճառով, որ մենք չունեցանք բավարար իմաստություն, տեսնելու ինչ է գալու հետո։ Նոյեմբերին փաստաթուղթը երբ ստորագրվեց, երևի Լուսավոր Հայաստանը միակ ուժն էր, որ ասում էր, սա դեռ վերջը չէ, դեռ լուրջ մարտահրավերներ կան ու դրան է պատրաստվել պետք։ Բայց մարդիկ մտածում էին, վերջ ամեն ինչ լավ է, հիմա կարանք իշխանություն, զաղթենք, փողոցներ փակենք, չգիտեմ, մարդիկ իրար դեմ հանենք, համարյա թե քաղաքացիական պատերազմ երկրում սկսենք։ Քաղաքական դաշտը Հայաստանի չուներ բավարար հասունություն այդ պահին գիտակցելու ինչ է սպասվում։ Եվ կարծես հիմա էլ է այդ վիճակը։ Քաղաքական դաշտը, քաղաքական էլիտան չունի այդ հասունությունը տեսնելու, գիտակցելու, որ վաղը կարող է ավելի վատ լինել, որովհետև մենք տեսնում ենք, չէ՞, որ զարգացման տեմպերը մեր ու Ադրբեջանի ֆինանսական առումով նույնի չեն։ Եվ մենք երբեք այդ, եթե մտնենք զենք առնելու, զենք գնելու մրցավազքի մեջ, երբեք չենք հաղթելու այդտեղ։ Եվ այլ բաներ է պետք մտածել, այլ մոդելներ է պետք ներդնել, բայց որպեսզի մենք կարողանանք զարգանալ, մեզ պետք է լինելու ինչ-որ ժամանակով գոնե կայունություն։ Անկայուն վիճակում անհնար է։ Այ որն է երաշխիքը, որ Ադրբեջանին, այսպես ասենք, ինչ որ նա պանջներ բավարարելուց հետո լինելու է այդ կայունությունը։ Չկա երաշխիք, բայց կա երաշխիք, որ եթե մենք որևէ պայմանավորվածության չգնանք, այդ կայունությունը երբեք չի լինելու։ Դրա երաշխիքը 100% կա։ Հիմա կա շանս ու չկա շանս։ Հիմա մենք կամ պիտի ընտրենք հաստատուն տեմպերով գնալ կորցանալ, կամ օգտվել շանսից գնալու ինչ-որ բան, ինչ-որ ձև հայկական շահերը պաշտպանելու եւ փրկելու։ Այդ տեսեք, վերջերս խորհրդանում ձեր նախկին գործի տեղը, այսպես, հա, ձեզ հաճախ ենք տեսնում այնտեղ, լսումներ էին եւ այդ լսումների մի մասի իմաստը, հա, ուղերձներից այն էր, որ Հայաստան իշխանությունը Պրահայում գնացին այդ տարածքային ամբողջականության մասին ստորագրությունը դնելով, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բացեցին նրա խորժակը եւ տեսեք, նա դրանից հետո գնաց Լաչինի միջանցքի փակման, կամ նույն այս իշխանությունները որևէ բան չեն անում այդ միջանցքը բացելու հարցով, միջդեռ կարող են անել գնալ եւ կարող են անել, ինձ միշտ այնպես հետաքրքիր է, ինչ կարող են անել, որովհետև բոլորը այդ են ասում։ Ես այս իշխանությունին շատ եմ քննադատել, դուք էլ երևի դրա վկան եք, այսպես ասենք, հա։ Բայց գիտեք, ադեկվատության սահման կա, որը չի կարելի անցնել։ Հիմա օքեյ, ենթադրենք ճիշտ են ընդդիմախոսները, որ ասում են, պետք է Հայաստանը մի բան հիմա անի։ Ինչ պիտի անի, ոչ մեկ չի ասում։ Գնալ Բայրամովի եւ Լավրովի հետ բանակցել եւ պնդել, որ նոյեմբերի 9-ը կատարեք։ Դա կարծես թե անում ենք, պնդում ենք, ամեն օր պնդում ենք, որ նոյեմբերին կատարվի։ Չեն գնացել, այստեղից են պնդում։ Չեն գնացել, մի հատ էլ կգնան, ենթադրենք, դա ի՞նչ է փոխելու։ Չեն հրաժարվելու միջանցքը փակել մտադրությունից։ Չէ։ Ադրբեջանը մի քանի հստակ պայման սահմանել է։ Եվ պիտի մենք այդ մասին խոսենք, չէ՞։ Ադրբեջանը ասում է, ինձ պետքա միջանցք Սյունիքով։ Կամ եթե դուք ուզում եք այնտեղ ունենալ մաքսակետեր, ես էլ այստեղ եմ ունենալու մաքսակետեր։ Լաչինի միջանցքի բացման գինը հիմա դա է դրել Ադրբեջանը։ Հիմա այն մարդիկ, ովքեր ասում են գնացեք, խոսեք, ի՞նչ են ասում, գնացեք համաձայնվեք դրան, գնացեք մի համաձայնվեք դրան, զինվեք, հարցակվենք, բացենք միջանցքը, ի՞նչ են առաջարկում, ես դա չեմ հասկանում։ Այո, միանշանակ պետք էր գնալ այդ հանդիպմանը Մոսկվայում։ Ես սխալ եմ համարում այդ արտաքին քաղաքական ճակատի, որ դա չարվեց, որովհետև այլտեղ, այլ առիթ չկա։ Դու ունես խնդիրներ, դու գնում ես նրա մոտ, ում հետ ունես խնդիրներ, ու խոսում ես այդ մասին։ Այլ կերպ խնդիրներ չեն լուծվում։
Բայց ասել, որ Հայաստանը այսօր ունի ավելին անելու ուժ, հնարավորություն ու չի անում, թող ասեն ինչ կոնկրետ էլի հա։ Ես լսում եմ այդպիսի մի կարծիք, գնալ եւ պարոն Պուտինի հետ անկեղծ խոսել, նրան բացատրել։ Պարոն Փաշինյանը ամեն օր հեռախոսով կարող է խոսել Պուտինի հետ, բացատրել բոլոր խնդիրները։ Ես կարծում եմ Պուտինը մեզանից լավ, այդ ասողներից յուրաքանչյուրից լավ գիտի մեր խնդիրները, այստեղի իրավիճակը եւ նա ունի ավելի մեծ խնդիրներ այդ ամեն ինչի հետ մեկտեղ ուկրաինական ճակատում։ Եվ քանդերը այդ խնդիրները լուծված չեն, նա ունի մեծ կախվածություն Ադրբեջանից, որը ռուսական գազը վաճառում է Եվրոպա։ Նա ունի նմանատիպ կախվածություն Թուրքիայից, որը էլի ինչ-որ նոր հաբ է ստեղծում գազային այնտեղ, որտեղ տնտեսական մեծ հենց հիմա հարաբերություններ կան Ռուսաստան-Թուրքիա։ Գիտեք, մենք հաճախ այսպես մանկապարտեզի մակարդակով ենք մտածում քաղաքականության մասին, որ թագավորը լավն է կամ վատն է, կամ չի գիտեմ, պետությունը ունի շահեր, հասկանում եք։ Այդ մեջ չես կարող ընկեր լինելու համար։ Միտումը Ռուսաստանի բացատրելու իշ շահերը, որոնք են։ Այդ դու չես հասկանում, որ օրինակ ադրբեջանցները Շուշի թողեցիր, քո խաղապարները Ստեփանակերտում են, նրանք այնտեղից քեզ վտանգ են սպառնում։ Այ Ռուսաստան դա չէր հասկանում։ Ռուսաստանը ամեն ինչ լավ հասկանում է, մեզանից լավ է հասկանում իշ շահերն ու խնդիրները, ու վերջին շրջանում առնվազն, քանի որ այլ բան չունի, մեր հաշվին է լուծում իր որոշ խնդիրներ։ Ու դա նորմալ է, որտեղ դա մեծ քաղաքականություն է, ամեն պետություն սպասարկում է իր պետական շահերը։ Եվ պիտի մենք ուղղակի կարողանանք մեր շահերը ինքները սպասարկել, առանց մեր հույսը դնելու, որ ինչ-որ մի բարի պապիկ ինչ-որ տեղից գալու է մեզ օգնի։ Այդ ձմեր պապիկի մասին հեքիաթները պիտի վաղուց մոռացած լինենք։ Պարոն Գորգիսյան, մեր քաղաքական ուժը շատ հաճախ խոսում են նաև անվտանգության մասին, խոսում են, այսինքն թե ինչ գործ են անում, դա շատ հարցական է։ Վերջերս եղավ քննարկում ազգային ժողովում նախարարի եւ խորհրդանական ընդդիմության միջով, բայց հենց կարծեմ հենց նույն օրն էր, երբ որ Սերյան Օհանյանին անձեռնմխելիությունից զրկեցին, եւ ըստ դատախազության պարոն Օհանյանը ըստ դատախազության խոշոր չափերով գույքապշտակելու եւ վատնում կատարելու մեջ է մեղադրվում, եւ նախարարության հողամասեր զորանոցով գիծել շինությունները վաճառել մի քանի անգամ ցածր գնով միլիարդների վնաս է հասցվել, ընդդիմությունը իհարկե սա քաղաքական հետապնդում էր համարում, որ նրան արժե զրկում եւ վարկաբեկում է իշխանությունը։ Համաձայն եք այդ գնահատականների հետ։ Դուք քննությունը ընդանում եմ, ես կսպասեմ արդյունքներին, որովհետեւ հեղափոխությունը 18 թվականին երբ տեղի ունեցավ, Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, որ բոլոր կոռուպցիոն սխեմաները բացահայտելու է, բոլոր մեղավորները պատժվելու են, բոլորը բանտերում են հայտնվելու, մի հոգի չունենք պատժված։ Մի հոգի չունենք, ում նկատմամբ կա կիրառված դատարանի ուժի մեջ մտած վճիռ, որ մարդը մեղավոր է հապշտակության համար, պետական միջոցները թալանելու համար եւ այլն։ Ես չեմ կարող Նիկոլ Փաշինյանին քննադատել, ինչու է նա ինչ որ մի նախկին պաշտոնյայի նկատմամբ քրեական գործ հարուցել։ Ես կարող եմ հակառակը քննադատել, ինչու է միայն մեկի նկատմամբ հարուցվել կամ երկուսի նկատմամբ, և մնացած բոլորը ազատության մեջ են։ Եվ այս քննադատությունները մենք հաճախ հնչեցել ենք ազգային ժողովից, եթե դեռ այնտեղ ենք։ Եվ մենք նաև այս ազգային ժողովի ճակատագիրը այսպես էլ կանխատեսում ենք, որ եթե այսպես կոչված սև ու սպիտակը միայն մտնեն ազգային ժողով, այնտեղ չի լինելու քաղաքական միտք, չի լինելու բանավեճ, լինելու է դուք դավաճանեք, դուք թալանչի եք, հիմա վատ է, ձեր ժամանակ ավելի վատ էր, դուք դավաճանեք, ձեզ կդատենք։ Այլ տեսնում ենք իրականում։ Հա, մենք այսօր ազգային ժողովում դատարկություն է տիրում, քաոս։ Եվ իշխանությունն էլ, ցանկացած իշխանություն փոխզսպված է այնքանով, ինչքանով կաշկանդված են դիմությամբ եւ նրա գործողությամբ։ Բացարձակ կաշկանդված չեն։ Հետևաբար այսօր ունենք երբևէ ամենաչփոխզսպված իշխանությունը մեր երկրում Հայաստանի պատմության մեջ։ Եվ կառավարություն շատ որոշումներ գաղտնել, քննարկում եւ որոշումներ ընդունում։ Հետևանք է դա, ինչ են ազգային ժողովի, որ ունենք, եւ դա էլ օրինաչափ։ Բոյկոտը չի օգնի հեռացնել Փաշինյանին, ոնց որ դա մեր խորհրդանական ընդդիմության ոճը։ Դե ոճը ոնց որ փորձեցին հա ինչ-որ ժամանակ, կարծես թե չօգնեց։ Դե մենակ հարցեր չեն տալիս հարց պատասխանի ժամանակ։ Վախենում են տոն։ Միթե հարց չկա տալու վարչապետին։ Ուղղակի ցանկացած հարցին ի պատասխան վարչապետը ասում ձեր ժամանակ ավելի վատ է, կամ ձեզ դատելու եմ հեսա, ձեր նկատմամբ քրեական գործ կա։ Չունեն ասելիք։
Այսպեսի վակում խորհրդանում երբեք չի եղել։ Լավ, Գառնան Գալստյանը 15 օր է մնացել, պարոն Գորգեսյան, իսկ դա նշանակում է ձյունը կհալվի հավանաբար սարերում և միգուցե ձյունը հալվի նաև ներքաղաքական տիրույթում, գիտենք, երբ որ ձմեռ է գալիս, փողոցները գրեթե դատարկվում են, երբ որ գարուն է, փողոցները լցվում են տարբեր շարժումներով եւ դա միշտ է եղել իրականում, ասենք անցած տարի առանց Թուրքի Հայաստան կարգախոսով բողոքի ակցիաներ էին Փաշինյան հեռացման օրակարգով ամիսներ շարունակ, այդ հարցը այստեղ նաև քննարկենք, որը չունեցավ կոնկրետ ավարտ։ Այ ինչ է կարծում, սпасել թեժ Գառնան, այսպես ասենք։ Մեր ժողովուրդը հոգնել է նման ամեն ինչից։ Մենք ունեցանք, նայենք, հա, վերջի տարիներին 18 թվականին եղան ընտրություններ, 18 թվականին հեղափոխություն, 19 թվականին ընտրություններ, 20 թվականին կովիդ, պատերազմ, 21 թվականին ընտրություններ։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ասում է, վերջ, ընտրեցինք, դուք ասում եք գնում եք Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ, օրը արև չտալու, դուք ասում եք գնում եք երկիրը փրկելու, գնացեք ոնց ուզում եք փրկեք երկիրը, էլ մեր մոտ չգաք։ Ժողովուրդը հոգնել է ամենից, ոչ մի քաղաքացի փողոց դուրս չի գալու, ոչ մի հատկապես, եթե առաջնորդները չփոխվեն, այսպես ասեմ, քաղաքական դերակատարները չփոխվեն, որտեղ ազգային ժողովի ուժերը կարծես թե իրենց սպառել են, որտեղ նրանց ամենամոլի երկրպագուները, ամենամոլի հետևորդները այլևս նրանց չեն հավանում, չեն համակրում, եւ խոսքը երկու ուստեք է վերաբերում, եւ իշխանությանը, եւ ընդդիմության, որտեղ իշխանությունը անում է սխալներ, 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 ու չկա մեկը, որ ասի դա սխալ է եւ նրանք ընդունեն, եւ ասում են սխալ է, նրանք ի հակադրումը դրան ավելի մեծ սխալներ են սկսում գործել, եւ հակառակը անդիմությանն էլ, որ ընտրել էին մարդիկ որպես այդպես ուժեղ ծայրահեղական ինչ որ մարդկանց, որ գնալու են հեսա այնտեղ հաղթեն, ոչինչ չասնեն, տեսնում որ ոչ մի բան գնում են, գործողումների են գնում կամ չեն գնում, որտեղ պետքա չեն գնում, որտեղ պետքա գնում են, ինչ որ չեն հասկանում մարդիկ դա, ու մարդիկ այդ ամեն ինչից հոգնել են, բայց թեժ պրոցեսներ կլինեն, որովհետև այս տարի Երևանի ընտրություններն են, իսկ Երևանը Հայաստանում թիվ 1 քաղաքն է եւ թիվ 1 քաղաքական արենան է։ Միանշանակ Լուսավոր Հայաստանը այդ մասին արդեն հայտարարել է, մենք թարմացրեցինք մեր Երևանի խորհուրդը, Երևանի խորհուրդը արդեն զբաղված է աշխատանքներով, մշակվում է Երևանի զարգացման ծրագիր, շուտով այդ ամեն ինչի մասին կտեսնեք։ Մեր ցուցակայով այդ մասին հայտարարել են գլխավորը Դավիթ Խաշակյան, ով հիմա նաև Երևանի խորհրդի նախագահն է հանդիսանում։ Դե մայրաքաղաքային ընտրությունը մենք հիշում ենք, իհարկե փորձ է արվում քաղաքականացնել, բայց շատ հաճախ լիֆտերի եւ աղբանության մասն է դիսկուրսը։ Դրանով այդտեղ իշխանապողության թեմա չկա, ոնց որ իրականում լինելու է, լինելու է, որովհետեւ այստեղ քաղաքական դաշտի բյուրեղացում է գնալու։ Երևանի ընտրություններով կանխորոշվելու է ինչ է սպասվում հաջորդ պարլամենտական ընտրություններին, որին երկար ժամանակ չի մնացել, մի քանի տարի ընդամենը, եւ պայքարը թեժ է լինելու, բայց ովքեր են լինելու պայքարում, ես դեռ չգիտեմ, չեմ պատկերացնում, հետեւ մյուս կողմից ով պատահի հայտարարում է, որ մասնակցելու է, մյուս կողմից վստահ չեմ, որ այդ բոլորը կհասնեն վերջնագծին կամ նույնիսկ սկզբնագծին, որտեղից սկսում են։ Ձեր մրցակիցը ԿՊ-ն է, թե ասենք Հոյդան, Հայաստան Դաշինք։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Կգա ժամանակը կերպ։ Որովհետև դուք եք հետաքրքիր դիրքում գտնվում, որովհետև մեկ-մեկ այ խորհրդանական ընդդիմություն, երբ որ դուք օրինակ Փաշինյանին հերացնելու իրենց օրակարգին չէիք աջակցում, ասելով որ մենք էլ մեր վարչապետի թեկնածուն ունենանք, այ դուք իշխանության գծի մեջ եք, ձեզ մեղադրում են, որ դուք իշխանության գծի մեջ եք, բայց ես հիշում եմ նաև նույն ԿՊԱԿ-ն եւ պարոն Մարոյանը միջև այդ միջադեպը եւ ձեր հարաբերությունը բավականին պես բարդ են, հա, մենք ձեր օրինակ հրետարակություն շատ հաճախ են ծայրահեղ ընդդիմության հրետարակություն չէր տարբերում, բայց գործողությունների մեջ դուք փողոց դուրս չեք գաք եւ այլն եւ այլն։ Մեր գործելաոճը եւ խոսույթը միշտ եղել է ադեկվատության շրջանակներում, այսինքն այնտեղ որտեղ կա քննադատելու բան, մենք քննադատել ենք, այնտեղ որտեղ չկա քննադատելու բան, մենք ընդհակառակը խրախուսել ենք եւ աջակցել ենք, եւ այդպիսի օրինակներ շատ են։ Անին ազգային ժողովի օրենքները, չգիտեմ, եթե տեսնեք, մենք մեր ժամանակ մոտ 70-80%-ին կողմ էինք քվեարկում, որովհետև դրանք ինչ որ բան փոխելու համար էին, այսպես ասենք, հա, ինչ որ դրական բանի համար էին, բիզնեսի համար էին, բանակի համար էին, այդ
Բայց այնտեղ որտեղ կար սխալ, որտեղ մենք տեսնում ենք, որ դա չի ծառայելու պետությանը, մենք այդտեղ պայքարում ենք, կռվ ենք տալիս եւ դա նորմալ է, դա բնական է։ Ու հետո գիտեք, մի այսպեսի էլի քաղաքական տհասության հետևանք է, հա, մեր քաղաքական դաշտում կամ, չգիտեմ, հանրության մեջ մարդիկ պատկերացնում, որ եթե դու ընդդիմություն ես, միշտ պիտի լինես ընդդիմություն, անկախ դրանից ով իշխանում, պիտի քննադատես, քն եւ այլն, բայց քաղաքականության մեջ մտնում են ինչ որ բան փոխելու համար։ Եվ մի օր դու պիտի լինես ընդդիմություն, մի օր իշխանություն, հետո էլի ընդդիմություն, հետո։ Հենց մեր երկրի ամբողջ խնդիրը այն է, որ դաշտը չի եղել, շրջապտույտը չի եղել, որ նույն քաղաքական ուժը լինեն իշխանություն, ընդդիմություն, ընդդիմություն, իշխանություն եւ երկուստեք հասկանան, որ դա նորմալ բնական process է։ Կյանքի մավան հարց չդարձնեն։ Այո, ու հենց մեր երկրում, գիտեք, մենք դեռ ժողովրդավարությունից մի քայլ հետ ենք։ Եվ այդ ամենակարևոր քայլն է, որը ընտրություններով իշխանապողությունն է։ Մենք դա դեռ չենք ունեցել։ Որովհետև այդ մեր ընդդիմությունները, հավանաբար ես մի այսպես ուժի չեմ թիրախավորում, հա, մտածում եմ, որ իրենք գան իշխանության, այս իշխանություններին կդատեն եւ իշխանությունն էլ մտածում է, ես էլի մնամ իշխանության, որ դատեն։ Որ հանկարծ ինչ չդատեն։ Հա, էդ էլ կա։ Հա, դա մը լինում են հեղափոխություններ, որը երկիրը տարիներով հետ է շփրտում, սովորաբար։ Ունենում է միշտ դրական հետևանքները, բայց դա ցնցում է, որի միջով երկիրը հերթական անգամ պիտի անցնի։ Ես հուսով եմ դրան չի գնա, բայց քաղաքական process-ները բնական հունով կարող են այսուհետ գնալ։ Որտեվ, չգիտեմ, գոնե վերջի մի քանի ընտրություններին մենք տեսել ենք, որ իշխանությունը կամք ունի ընտրությունը չկեղծելու։ Ես հուսով եմ, որ դեռ լավ է լինելու։ Իսկ Երևանի ընտրությունների մասին, այո, այն, ես կարծում եմ, թեժ է լինելու, բուռն է լինելու։ Եվ ես հուսով եմ կտեղի կունենա այ վերջո քաղաքական դաշտի բյուրեղացում, որովհետև նախորդ ազգային ժողովի ընտրությունները դրանք հակաքաղաքական էին, նույնիսկ 28 ուժ մասնակցում էր, ուժերի մեծ մասը նոր ստեղծված առանց որևէ օրակարգի, որևէ պատկերացման ինչ է քաղաքականություն, ինչ է քաղաքական դաշտ, ինչ է Հայաստանը, որոնք են Հայաստանի խնդիրները, որն է Արցախը, որտեղ է Արցախը ընդհանրապես, ոքի այդպես գորալով ծովից ծով Հայաստան, չգիտեմ, Արցախը մեծն է, Կոստանդնուպոլիսը պիտի հետ բերենք, այդ անադեկվատ մտնոլորտում չի կարող քաղաքականությունը զարգանալ։ Եվ ես հուսով եմ, որ Երևանի ընտրություններում կգնա քաղաքական դաշտի բյուրեղացում։ Չասացիք ձեր մրցակիցը, որ բոլոր նրանք, ում հետ մենք դաշինք չենք կազմի, կլինեն մեր մրցակից։ Իսկ պարոն Գորգիսյան, քան որ դուք նաև Անվտանգության և Պաշտպանության հանձնաժողովի անդամ եք եւ մենք այդ հարցերը ձեզ հետ քննարկել ենք նաև այն ժամանակ, երբ որ պատերազմը ավարտվեց եւ ավելի շատ սուր հարցեր կային, ինչ դասեր քաղվեցին նույն անվտանգության և պաշտպանության ոլորտում։ Տեսեք, մենք խոսեցինք դեպքի մասին, որը իհարկե պետք է գնա դատարան եւ դատարանը որոշում կայացնի, այս անձը տվյալ մեղադրանքներով իսկապես մեղավոր է, թե չէ։ Ամեն դեպքում, բայց կոռուպցիան ընդհանրապես զինված ուժերում քաղաքականության մեջ բավականին արմատացած է եղել։ Արդյոք դուք տեսնում եք, որ արվել են հետևություններ, երբ որ հրդեհ է լինում եւ 15 հոգի մահանում են, այդ ցավալի դեպքից հետո մենք բոլորս այսպես ցնցվում ենք եւ էլի հիշում ենք բանակի եւ անվտանգության մասին։ Ինչ է փոխվել, արդյոք դասեր քաղում է իշխանությունը եւ ընդդիմությունը։ Ճիշտ ասած, այդ հարցին պիտի այսօրվա ազգային ժողովի ընդդիմությունը պատասխանի, որովհետեւ այն ինչ արվում է բանակում, դա չի կարող արվել հրապարակային, դա չի կարող արվել բոլորին տեսանելի ճանապարով։ Բավարար է արվում, թե չէ, որպես այսպես տվյալներին, մարուկներին ոչ ծանոթ մարդ, կարող եմ ասել, որ ոչ։ Որովհետև նույն, չգիտեմ, այդ վերջի զոհերի դեպքը ուղղակի պիտի չլիներ։ Երբ ամենտեղ քաոս է, մենք միշտ այդպես, գիտեք, հանրապետականների ժամանակ էլ այդպես միֆով էին մեզ բոլորիս կերակրում, որ ամենտեղ կա կոռուպցիա, բոլորը թալանում են, բոլորը ինչ ուզում անում են, ամենաթողությունը, բայց բանակը լավն է, բանակում ամեն ինչ աշխատում է, բանակը ուժեղ է, բանակը հզոր է, չէ, այդպես չէ։ Ես որպես այդ բանակում ծառայեցի, մոր տեսել եմ, որ այդտեղ լիքը խնդիրներ կային, ու այդ խնդիրները քանդող խնդիրներ էին, հա, արմատախիլանող խնդիրներ էին, այսպես հիմքերը թուլացնող խնդիրներ էին, որոնք պիտի վերացվեին, բայց դրանք չեն վերացվում։ Հիմա 20 թվականի պատերազմից հետո մենք առաջարկեցինք ստեղծել քննիչ հանձնաժողով, որը կվերհանի թերությունները, խնդիրները,
թեկուս թող պատժվեն մեղավորները, մարդիկ, իսկ կարծեմ արդեն բազմաթիվ քրեական գործեր կան այդ ու նաև մենք հասկանանք ինչպես է պետք պաշտպանությունը մեր կազմել, որովհետև երբ ուսումնասիրում ես գրականություն, պաշտպանություն կառուցելու, միշտ տարբեր գրականություններում նույն թեզը կա. Ճիշտ կազմակերպված պաշտպանությունը անհնար է ճեղքել. Մենք ուղղակի պիտի այդ ուղությամբ գնանք, կարվում է բավարար քայլեր այդ ուղությամբ, չգիտեմ, չեմ տեսնում. Այսինքն այն բունկերները, որ կարող էին կառուցվել, են պաշտպանական գծերը, առաջի, երկրորդ, չգիտեմ, որ կարող էին կառուցվել են, որ մենք դեռ վախենում ենք Բայրակթարից, երբ դրա դեմ բազմաթիվ մեթոդներ կան, ոչ միայն հոպ, այլև դրա թիրախը չդառնալու մեթոդներ, հա։ Արդյոք հիմա մեր զինվորը դա սովորում է բանակում, երբ այդ անցնում է համապատասխան պատրաստության փուլը, ես չգիտեմ, բայց կան մարդիկ, ովքեր ազգային ժողովում են և ունեն իրավունք այդ ամեն ինչին ծանոթանալու, ծանոթանում են, չգիտեմ, որտեղ նրանք երբեք այդ մասին չեն խոսում։ Ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովի մասնակից եք, ինչու, այսինքն, հանրությունը չիմացավ ի վերջո, կային ենտեղ տեղեկություններ, որ ձեր գնահատմամբ պետք է հանրությունը իմանար։ Մի քանի բան մենք հանրայնացրեցինք նույնիսկ մինչև ավարտելը, որ խնդիրների մեծ մասը, որի մասին խոսում էին, ոչ գիտեմ, ժամանակին զենք չի հասել, սնունդ չի եղել, ինչ-որ տենց, որոնք նաև բանակին վարկաբեկում էին։ Մենք երկեցինք, որ այդպիսի բան չի եղել, բայց խորքային խնդիրներ եղել են տարբեր ոլորտներում և պաշտպանության ոլորտում, կապի ոլորտում, հետախուզության ոլորտում, որոնց մասին զեկույցները կազմվել է և դրանք այնտեղ են և մարդիկ կարող են, չգիտեմ, այսօրվա պատգամավորները կարող են դրան ծանոթանալ, ինչու չհրապարակվեց, դա երևի ավելի շատ քաղաքական որոշում էր։ Բայց ես պնդում էին ժամանակ, նույնիսկ որպես հատուկ կարծիք առանձին լուսավորի զեկույցը կա զեկույցինքից, որին կարող են ծանոթանալ բոլոր նրանք, ով կունենան դրան երբևէ հասանելիություն, բաժանված, հա, որ պետք է այս մասը հրապարակվել, այս մասը գնա դատախազություն, այս մասը գնա ազգային անվտանգություն, այս մասը գնա բանակ, որպեսզի այնտեղ կոնկրետ բարեփոխումներ իրականացվեն։ Եվ որևէ չգիտեմ։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, մենք էլ կփորձենք պաշտոնյանից այս հարցերի պատասխաններն ստանալ։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Գևոր Գորգիսյանը։Ով է կազմակերպության իրական շահառուն։ Կազմակերպության իրական շահառուն այն անհատն է, ում սեփականության իրավունքով պատկանում են ընկերության բաժնամասեր կամ այն անհատը, ով այլ միջոցներով վերահսկում է կազմակերպությունը։ Եթե ընկերության բաժնամասերը պատկանում են անհատի, ապա ընկերության մասնակիցը կամ ընկերության իրական շահառուն կարող են համընկնել։ Միևնույն ժամանակ, եթե ընկերության բաժնամասերը պատկանում են մեկ այլ ընկերության, ապա երկրորդ ընկերության իրական շահառուն այն անհատն է, ում պատկանում են այդ ընկերության բաժնամասերը, իսկ այդ ընկերությունը սեփականատերը։ Կազմակերպության խորհրդի անդամը կարող է լինել իրական շահառու, եթե ունի օրենքի շեմը գերազանցող մասնակցություն կամ այլ հիմքերով իրականացնում է փաստացի վերահսկողություն կազմակերպության նկատմամբ։ Իրական շահառուների վերաբերյալ հայտարարագիրը ներկայացվում է էլեկտրոնային եղանակով կազմակերպության գործադիր մարմնի, նախագահ, տնօրեն և այլն կամ լիազորված ներկայացուցիչի կողմից։ Լիազորագիրը նոտարական վավերացում չի պահանջում։